Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, ես քննարկվող առարկայից պիտի շեղվեմ, ուզում եմ բոլորիս ուշադրությունը սևեռել մի չափազանց կարևոր իրադարձության վրա. Նախորդին նոր հաճնի իրենց բնակարանում հայտնաբերվել են 77 համյա կնոջ և նրա 4 թոռների դիերը, նրանք թունավորվել են Շմոլ գազից։ Օրեր առաջ ես այստեղ խոսեցի ներտնային գազի սպասարկման ընկերության, AEG ընկերության գործնեության մասին, այդ ընկերությունը պատկանում է նախկին վարչապետ Կարեն Կարապետյանին և կարծում եմ, որ իրավիճակը գնալով ավելի սաստկանում է, մենք բոլորս այստեղ նստած հասկանում ենք, որ որևէ մեկը այս իրավիճակում ապահովագրված չէ, որովհետև պատշաճ չի իրականացվում այն ծառայությունը, որը ստանձնել է այս ընկերությունը, և այն թալանը, որի սկիզբը դրվել է 2005 թվականին, բազմաթիվ ապօրինություններով, կրկնակի այսպես գործարքներով, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի կողմից այս կարևոր գործառույթը վերապահվել է հայտնի ուրեմն այս ընկերությանը, և արդյունքում ունենք այն, ինչ ունենք։ Սա արդեն դարձել է ազգային անվտանգության սպառնալիք, և ես կարծում եմ, որ կառավարությունը պետք է գործուն ջանքեր գործադրի այս հարցը հիմնավորապես լուծելու և այս ընկերությանը զրկելու այլևս այդ իրավունքից, այդ լիցենզիայից, և այն պետք է վերապահել արտակարգ իրավիճակների նախարարության հավանաբար, որպեսզի մեր քաղաքացիներին կարողանանք ուրեմն զերծ պահել այսպիսի գույժերից և դժբախտ պատահարներից։